Թուրքիայում տեղի ունեցած աղետալի երկրաշարժի հետևանքով Ադեյաման քաղաքում հայ ընտանիքի 4 անդամներ են զոհվել։ Թուրքիայում երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը հասել է 14,351-ի։ Հայաստանից Հալեպ է հասել մարդասիրական օգնության երկրորդ օդանավ, այս մասին հայտնում է Գանձասար պարբերականը, նշվում է, որ օգնությունը ընդգրկում է սնունդ և դեղորայք։ Միացյալ Նահանգների կոնգրեսում 3 Արցախի շրջափակման դեմ Բանաձևի նախագիծ է ներկայացվել։ Բանաձևը նպատակ ունի մեծացնել ամնի ճնշումն Ադրբեջանի նկատմամբ, որպեսզի Բաքուն վերջտա Արցախի արդեն 2 ամիս շարունակվող շրջափակմանը։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհն Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ ևս 7 բուժարու Արցախից տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Ազգային անվտանգության ծառայությունում սկսվում է ատեստավորման գործընթացը, ինչպես բանակում, այնպես էլ ԱԱԾ-ում ատեստավորման գործընթացի նպատակադրումը նույնն է աշխատավարձերի առնվազն կրկնապատկում, կառավարության նիստում ասել է վարչապետ Փաշինյանը։ Պաշտպանության նախարարությունն օրենքի նախագիծ է դրել շրջանառության մեջ, որ ընդունման դեպքում իգական սեռի ներկայացուցիչները կամավորության սկզբունքով կարող են 6 ամսով զինվորական ծառայության անցնել զինված ուժերում։ Ազգային ժողովը համաձայնություն է տվել Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու մասին գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի միջնորդագրին։ Քրեական հետապնդում է հարուցվել նաև Պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանի նկատմամբ, նրա հանձնարարության բնակարաններ են հատկացվել զին ծառայող չհանդիսացող անձանց։ Փակ գաղտնի քվեարկությամբ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանը։ 2022-ի նոյեմբերի 1-ից ընտանեկան և սոցիալական նպաստի իրավունքը կորցրած շուրջ 3000 ընտանիք կշարունակի սոցիալական աջակցություն ստանալ, կվերականգնվի նաև նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների նպաստի իրավունքը։